Արև սիրելի բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ ջերմ ու տաքուկ բերթավանից։ Այսօր այս գեղեցիկ բնության գրկում որոշել եմ պատրաստել դժվժիկ։ Դժվժիկը մենք բերթավանցիներս անվանում ենք նաև միջիկրան ճաշ։ Միջիկուր նշանակում է ներսի հատված, ներսի կողմ, այսինքն կենդանիների ներսի օրգան, ներքին օրգանները մենք պատրաստում ենք ճաշ։ Վստահ եմ բոլորի հայտնի է դժվժիկը իր ողջ համեղությամբ։ Այսօր ես կփորձեմ պատրաստել այնպես, ինչպես պատրաստում ենք մենք շատերս Տավուշում և Բերթավանում։ Ինչպես արդեն նշեցի, դժվժիկի համար մեզ անհրաժեշտ է կենդանու, այս պարագայում ես վերցրել եմ կովի սիրտը, թոքը, ճիգարը և փայծախը։ Ճիգարը դուք գիտեք որպես լյարդ, մենք անվանում ենք ճիգար։ Այն պետք է նախապես կտրատել ըստ ճաշակի, հետո եռացնել։ Եկեք սկսենք այդ գործընթացը, որից հետո կծանոթացնեմ ձեզ ամբողջ պատրաստման եղանակը։ Եռում եմ սեղենը, կշարունակեմ, կսկսեմ կտրատել սոխը, պամիդորը, այնուհետև մեզ անհրաժեշտ կլինի կանաչ բիբար, կանաչ հեղեն, իսկ պատրաստման համար նաև ձետ, աղ, պղպեղներ, մի փոքր տոմատի մածուկ և կարակ։ Ինչպես հայտնի դժվժիկ ֆիլմում է ասվում, սոխը պետք է կտրատել մանր, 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 բարակ, բարակ, բարակ։ Ավելացնենք ձեթը մոտ 100 գրամի չափով, որից հետո լցնենք սոխը։ Տեսակ, սոխից հետո ավելացրեցի մսեղենը, այն կխառնեմ մի քանի րոպե, որից հետո պետք է ավելացնել տոմատի մածուկը և պամիդորը։ Լացնենք մոտ 2 ճաշի գդալ տոմատի մածուկը, այսպես մեջ տեղում, որից հետո ավելացնենք պամիդորը և բիբարը կանաչ։ Այսպես փակենք կափարիչով և թողնենք մոտ 5 րոպե, որպեսի հյութը դուրս գա և ավելի համեղացնի։ Հոպե շոգ է խաշվելուց հետո ավելացնենք մի փոքր սխտոր, ես այսպես առանց կտրատելու ավելացնում եմ,
Որից հետո ավելացնենք աղը ըստ ճաշակի։ Սև եւ կարմիր բիբարները։ Էլի ըստ ճաշակի։ Դեպ, եթե ձեզ հետաքրքրես, թե ինչի վրա եմ պատրաստում դժվժիկը, ասեմ, որ այն կոչվում է թեփի վառարան, 90-ականներին, երբ դեռ գյուղում գազ չկար, այն շատ օգտագործելի էր։ Դժվժիկը արդեն շատ համեղ բուրում է, հիմա վերջում պետք է ավելացնենք մի փոքր կարակ, որպեսզի այն ավելի փափուկ եւ համեղ լինի, եւ կանաչի։ Սիրելի բարեկամներ, դժբժիկն արդեն պատրաստ է, վստահ եմ մեկ բաժակ Բերթավանյան գինով այն ավելի համեղ կլինի, դուք էլ կարող եք փորձել, բարի ախորժակ։